ինձ շատ է դուր եկել Էմիլ պատմությունը, որովհետև ինքը sense հորինված չի, ինքը ունի իրական երկիր, իրական անուն, իրական քաղաք, իրական sense ինչ որ իրավիճակ։ Նաև իր այդ արկածների մեջ նաև որոշ չափով իրականություն ունի, ասենք, կարողանում ես հավատալ, ասենք, երբեմն ասում են, ասենք, կան գրքեր, որ կարդում ես 6000-րդ հարկից ընկել էր գետին, եւ այսինքն վերջին մասի ընկնելու պահներ ասած մեկ ասած բայց դու չես հավատում։ Կամ ինչ որ գրքեր, որ ես կարդում եմ, հիմա այդպես գրք եմ կարդում, որ փողերը թռնում են, շները մլավում են, այսպես մեկ հատ գիրք է, չէ, թելետրիպ է կոչվում, էլի։ Ու չգիտեմ, ինքս ավելի իրական է, ու ավելի ես կարողանում հավատալ։ Հա, մեկ էլ ես կարդացել եմ առաջին, երկրորդ ու երրորդ մասերը Էմիլի։ Եվ հիմա անհամբեր սպասում եմ, որ Աշխեն Բախչյանը ինքը թարգմանի 4 մասը։ Ես չգիտեի որ 4 մաս կա ընդհանրապես։ Չէ, ինքը շատ մասեր ունի։ Ես շատ եմ սիրել են հատորը, որ Էմիլը ինչ որ համավան է տեսնում, sense մեծ թավայի մեջ։ Հա, թավայի մեջ տեսնում է իր ամենասիրած ուտելիքը։ Ես չէ, սկզբում բոլորը ուտում են եւ վերջում որոշում են մեջից ցախ լոպաստար գլուխը մտցնում ու գլուխը մեջ։ Չէ, ինքը բան էր, իր երկրորդ բաժինել էր վերցրել որ ուտեր, բայց հետո տակ Որ կաթիլեր մնացել է, այսքան կաթիլեր մնացել, դե գտալով այսքան կաթիլը չէր կարողանա ուտել, այդպես վերցրել էր գլուխը մեջը, այդպես լպստել էր, բայց իր նպատակը եղավ, չէ։ Մտցրել էր մեջը, բայց այդ գլուխը հետո ուտեցավ հանեց ու գլուխը մնաց մեջը։ Եկել են մասը։ Ու դրա համար գնում են բժշկի։ Բժշկի ինքը ասեց եկել գլուխը խփեց։ Չէ, ինքը խոնարհվելու համար, այսինքն բան արեց, այսինքն խոնարհվեց, չգիտեր որ իր առաջ սեղան կար, բժշկի սեղան այսինքն գլուխը բյում ու երկու կտոր մենակ եղավ, երկու կտոր եղավ։ Հետո իրանք հավաքեցին այդ Երկու կտոր էր ընդամենը եղել, բան իր հայրիկը վերցրեց, ասաց ոչինչ, կարևոր է իմ տղան ազատվելը, ոչինչ, ես երկու կտորն էլ բանով կկպցնեմ։ Նաև այն մասը։ Ասացին հանգիստ ոչինչ բանորա, հետո ինքը ուզում էր իր քույրիկին ցույց տալ թե ոնց է մեծրել, գլուխին արից մտցրեց։ գլուխը նորից մեջը մտցրեց, հա, հետո էլի գնացին բժշկի, այդ ժամանակ ինքը հատուկ էր արդեն ուզում խփել բանին, խփեց, չջարդվեց, հետո երկրորդ անգամ խփեց ու 1000 փշուր եղավ։ Արդեն հայրիկը դրանից կատաղեց։ Հետո ես նաև եմ հիշում, որ իրան փող են տվել ու ինքը քանի որ չգիտեր այդ փողը որտեղ πάει, դրանի մեջ էր դրել, հա, ու հետո գնացին բժշկի, ասացին որ հանգիստ։ Ոչինչ, բուլկիներ կուտի, բաներ բուլկիներ կուտի, սաղ կանցնի, իր հայրիկն էլ ասաց, որ հետո ինձ այդ պարկը հետ կվերադառնալ ու մի քանի օր հետո ինքը արդեն հետ վերադարձավ։ Այդ մասը որ ինքը ասել էր, բայց ամենալավ տեղը որ բժիշկը ինձ նշանակել է դա բուլկիներ։ Այդ մտքում այդ իր մտքով չէր ասել որ բժիշկը այդքան քաղցր բան կառաջարկի, որ ինքը լավանա։ Ես նաև եմ հիշում, որ ինչ որ տես հավաքույթ էր եղել ու Էմիլը իր փոքր քույրիկին կախել էր դրոշակի բանը կախել էր, ասենց բարձրացել էր վերև, դե հյուրեր պետքա գային, իրանք չէին գտնում դրոշը իրանց ընտանիքի մեկ էլ ասացին էլ ինչ երեխա է կախված, կարող է թե իրանց դրոշն։ Ինձ ամենա այն բանը ապշեցրեց, որ Էմիլը երբ որ մի հատ չարություն է անում, ասենք որ իր քույրիկին կախել էր այդ դրոշակի բանից, իր հայրիկը իրան վերցնում էր, փակում էր նկուղում։ Որտեղ ամեն անգամ ինքը փայտից սարքում էր մարդուկներ ու որոշել էր որ 100 հատ սարքի ինքը կանչելու է իր քերին։ Հա, քերին։ Ու ցույցատալու իրար հետ նշելու են, որովհետև մենակ իրան էր ինքը շատ սիրում։ Հետո մի անգամ էլ տենց պատմություն կա, որ ինքը քնել էր այդ բանում իրան փակել են։ Իրան փակել են, ինքը որոշել էին նշում։ Իրենք մոռացել էին Էմիլի մասին։ Ու ինքը դրանից հետո որոշել էր պատանի մոտից թռներ փախներ ու որոշեց որ եղինջներ են ինքը մի հատ փայդրեց ու սկսեց փայդի վրայով գնալ ու մտավ այնտեղի ինչ որ տեղը որ մուսեր ու դες սաղ կերավ ու ինքն այնտեղ քնել էր դարակի մեջ էր քնել դարակի մեջ ու ինչ որ տես բան եղավ որ իր փոքրիկ քուրիկը մտածեց որ ինքը հավա դարձել ու սկսեց այդ հավի հետևից մոսել ու ասել խնդրում եմ ինքն Էմիլ դենց մասկա որ կորցնում են Էմիլին ինքը դենց մտածում հա ինքը կորցրել էր Էմիլին իրան գնացել են գետնի մանեկել սաղ տեղերը մանեկել են դու ասել են դա ոչինչ
Հա, Տղայ էլի, հետո որոշեցի որ միս ուտեին։ չէ, նրբիաշիկ վերցնի։ Հա, նրբաշիկ վերցնեի որ ուտեին։ Բացեցին մեկը տեսնեն նրբիաշիկները չկար, Էմիլքը։ Մենք չենք կարող Էմիլին անվանենք չար իրա չարժիջությունները իհարկե որոշտեղ սխալ են, որոշտեղ սխալ են մի քիչ, ասենք որոշտեղ սխալ բաներ էին անում, բայց դա տենց մեծ սխալ, կոպիտ սխալ անվանել չենք կարող։ Ու մի անգամ ինքը բան էր արել, կապույտ ֆլոմասтерով քուրիկի վրա այսպես բաներ էր ասել, ու ասել էր ինչ որ հիվանդություն անկել։ Երբ որ ձմեռ էր եկել, Էմիլը որոշել էր իմացել որ գայլ են բռնում ու որոշել էր մի հատ փոս փորել, մեջը նրբիաշիկ դնել, որ գայլերը գիշերները գան, չտեսնեն որ փոսը վրան ձյունը հավաքված ու գնեն մեջը որսի։ Բայց հետո մի հատ տենց բան տուն կար, որտեղ բոլոր պատիկներն ու տատիկներն էին ապրում, այնտեղ մի հատ չար տատիկ կար, որ իրան դրել էր այնտեղի թագուհու տեղ ու մի օր տեղով քայլելուց ինքը պատական ընկավ այդ տեղը Հա, ու հետո Էմիլը եկավ որ մի քիչ իր էմոցիաները անհասկանալի եղան։ Որ իրան գնացել էին մի անգամ տոնավաճառի ու Էմիլը այնտեղ ձիեր տասել ու շոտ է ուզում էր։ Հա, ուզում էր առնել։ Հեսա, այս էջո։ Հա, հրես։ Այսինքն բաներ արել, այսինքն հետո ինքը վրայով թռել էր, այսինքն։ Հեսա, այստեղ էլ գնացել է իր ընկերոջի գովումը որ ձիան գտել։ Մեկ էլ այն մասն է հետաքրքրել, որ ինքը մի հատ պուճուրիկ խոճկորիկին վարժեցրել է։ Իրանք պետքա մորթեին նոր տարվա ժամանակոտ ինքը իր բանին խոճկորիկի կյանքը փրկելու համար իր բոլոր կուտակած գումարը բան արեց, վերցրեց իր կապելկաներից ու գնաց նոր խոզ առա, որ իր մորթեին, որ իր խոճկորիկին փրկեր։ Հա, ու եկել ես հիշեցի, ես երբ նայեցի ես էջը որ փայտից լիքը մարդուկներ է սարքել, հիշեցի որ ինքը ուներ մեկ հատ հրացան, որը շատ էր սիրում։ Փայտից տաշած ինքը միշտ դրանով խաղում էր, ուներ մի հատ գլխարկ, որը ինքը քերին էր արել։ Իր մաման ասում էր դրանով մի քնի, Էմիլի կյանքում այդ գլխարկը չէր անում, կապույտ գեղեցիկ գլխարկ էր։ Ես շատ սիրում էի իր զգալի վրա իր գլխարկը։ Հա, հրես։ Այս գլխարկն է։ Կեցել Լոնեբերգիացի Էմիլ։ Այս մասն է շատ է դրսեկել։ Շատ է դրսեկել։ Չմոռանաք կարդաք։